Շուրջ 2 տարի առաջ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի Դաշնության դեսպանատան դիմաց բողոքի խաղաղ ակցիա իրականացնելու ընթացքում բռնի ուժով բերման ենթարկված եւ հոշտանգված քաղաքացիների գործով աննախադեպ որոշում է կայացվել։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը դատավոր Մասիս Մելքոնյանի նախագահությամբ արձանագրել է հոշտանգման գործերով ինստիտուցիոնալ եւ գործառութային անկախության խնդիր, այդ գործերը քննող մարմնի մասով։ Մասիս Մելքոնյանը բավարարել է իր բողոքը, գտել է, որ հոշտանգման փաստով արդյունավետ քննություն չի իրականացվել, նույնիսկ դատարանը արձանագրել է քնչական մարմնի անկախության հարցը, քան որ երբևիցե դատարանների հարցին չէր անդրադարձել, ամեն դեպքում գտել է, որ այս գործը պետք է հակակոռուպցիոն կոմիտեն քններ, այսինքն դատարանը նաև գտել էր անկախ մարմնի խնդիր կա այստեղ քննության խոշտանգումների, և նաև դատարանը նշել է, թե ինչպես երկու ամիս հետո է դուժողները արձակվել և որոշ ոստիկաններ դեպքից 2 տարի անց։ Այսինքն դա փաստում է, որ օբյեկտիվ քննություն չի իրականացվել։ 2022 թվականի սեպտեմբերի 16-ին, երբ Ադրբեջանը հերթական սադրանքն էր իրականացրել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ, մի խումբ քաղաքացիներ խաղաղ հավաք էին նախաձեռնել իրենց բողոքի ձայնը բարձրացնելով Ռուսաստանի Դաշնության վարած քաղաքականության դեմ։ Իրավունքի ուժ հասարակական կազմակերպության համահիմնադիր իրավապաշտպան Արման Ղարիբյանը ևս ակցիայի մասնակիցների շարքերում էր։ Ես մեկ հարց ունեի ՀԱՊԿ մեր գործընկերներին, թե տանը մարդ կա, թե ոչ։ Եվ ընդհանրապես այդ պաստառով գնացել է ՌԴ դեսպանատան դիմաց, և այնտեղ ընդհանրապես 1 րոպե հասցրեցի կանգնած մնալ, որտեղ ոստիկանները ուղիղ եթեր հեռարձակման պայմաններում պարզապես այսպես բռնությամբ մեզ մի կերպ այսպես մտցրեցին մեքենայի մեջ, և մեքենայի մեջ շարունակեցին բռնություն կիրել, այսինքն հարվածներ, հայհոյանքներ, քաշքշոցներ։ Ավելին, երբ որ հասանք արդեն կենտրոնի բաժին ոստիկանության, այնտեղ մեզ հետ բերման ենթարկված մի քաղաքացի կար, որին իմ աչքի առջև 4 ոստիկաններով ծեծում էին, բարիս ուղիղ իմաստով ծեծում էին։ Միջադեպից օրեր անց խոշտանգման և բռնի գործողությունների փաստով հաղորդում էր ներկայացվել գլխավոր դատախազություն, սակայն այն հետագայում մերժվել էր։ Դուժողներին այլ ելք չէր մնացել, քան դատարան դիմել։ Տեսանյութ կա, երբ որ կարմիր բերտավորներից մեկն է, ասում է, «Սա գլուխդ կճարտեմ», ինչքան հիշում եմ, այդպիսի արդահայտություն է արել, ու այդ մասով քրեական վարորդների նախաձեռնվել ոչ թե խոշտանգումների, այլ լիազորությունների անցում, և հետագայում 2 տարի անց քրեական վարորդը հետապնդումը դատարեցվեց, այսինքն քրեական վարորդ չհարուցվեց, բնականին այդ որոշման թե բողոք արգել եմ գլխավոր դատախազին, այն իհարկե գլխավոր դատախազը կրկին անգամ նույնը թողեց, և գործը հասավ դատարան։ Դատարանում այնտեղ փաստարկել ենք, որ վարորդը իրականացող մարմինը արդյունավետ քննություն չի իրականացրել, խոշտանգման դեպքով որևէ արդյունավետ քննություն չի իրականացրել, քանի որ նաև իմ պաշտպանյալի և մնացած դուժողների համաձայն նրանց պնդումներին նաև կենտրոնի ոստիկանության բաժնում է այդ բռնությունները շարունակվել։ Գլխավոր դատախազության դեմ ներկայացված բողոքը փաստացի բավարարվել էր։ Դատարանն արձանագրել է, որ քրեական հետապնդում չհարուցելու որոշման հետևանքով խախտվել են դուժողների իրավունքները, որի արդյունքում չեն կատարվել խոշտանգման և վատ վերաբերմունքի փաստով արդյունավետ քննություն։ Ոստիկանությունը չի փոխվում, այսինքն երբ որ նրանց կա հրահանգ ծեծել, ջարդել, կոտրել, ցավեցնել, իրենք մեծ հաճույքով և նույն կատաղությամբ և գազազությամբ ամեն ինչ ասենք մոտ 20 տարի առաջ, ըստ էության որևէ առաջընթաց այս առումով այսօր չեն կարող արձանագրել, ավելին ասեմ, ես նույնիսկ հետընթաց եմ տեսնում։ Փաստաբանը մատնանշում է վերջին օրերին տեղի ունեցող հանրահավաքների և բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանության կողմից իրականացվող բռնի գործողությունները և ընդգծում դրանք երեկվա անպատժելիության հետևանքն են։ Մի տեսակ անպատժելի են կարմիր բերետավոր ոստիկաններով, որ ներգրաված են այս կամ այն գործողությունների մեջ, այսօր տեսնում ենք հանրահավաքների ժամանակ, ինչ նաև խմբով տասնյակ ոստիկաններով մի պատգամավորի են ծեծի ենթարկում, սա այն անպատժելությունն է, որտեղ որ դատախազությունը միշտ փորձել է շրջանցել, նշել ապացույցներ չկան, օբյեկտիվ քննություն չեն իրականացրել, և արդյունքում ոստիկանները մնում են անպատիժ։ Եթե գլխավոր դատախազությունը վերաքնիչ բողոք չներկայացնի դատարանի այս որոշման դեմ, ապա պետք է վերացվի դուժողների իրավունքների խախտման փաստը։ Սա ենթադրում է, որ հանրային քրեական հետապնդում պետք է սկսվի այն ոստիկանների նկատմամբ, որոնք խաղաղ քաղաքացիների նկատմամբ բռնություն են գործադրել։